Եղբայրներ, քույրեր, փառք Տիրոջը։ Մեր Տերը հավիտյան արժանի է փառքերի։ Եւ այո, մենք երանելի ենք, Աստված մեզ շնորհք արել, ոչ թե մեր արժանիքներից, այլ իր բացարձակ շնորհքը։ Եւ հիմա այսօր էլ էս ժամերը շնորհել է մեզի, որ մենք իր քաղցրության համը առնենք, ճաշակենք եւ ավելի ճանաչենք մեր սիրելի Փրկչին, փառք Տիրոջը։ Աստված մեզի շնորհել է եւ այս հնարավորությունն ա տվել, որ այսօր մենք իր աստվածային բնությանը հաղորդ լինենք։ Եւ երանելի է, որ մենք, այո, մեր սրտերը բացենք, որ այդ փափագով հաղորդ լինենք այդ ներկայությանը։ Մենք բոլորս մտովի կամ այդպես հասկանում եւ ընդունում ենք, որ Տերը ներկա է։ Եթե հիմա էլ հարց տամ, ինձնից սկսած Տերը ներկա է, բոլորս կասենք այո։ Բնականաբար մենք ասում ենք Տերը ներկա է, ոչ թե նախապաշարումներ, էմոցիաներից ելնելով, մենք ասում ենք Տերը ներկա է, որտեւ դա իր խոսքն է ասում, որտեղից երկուսը երեքը կհավաքվեն։ Բայց երանելի է, որ մենք այդ փափագը ունենանք, որ այդ ներկայությունը մտնենք, հաղորդ լինենք, այդ ներկայությանը ճաշակենք, եղբայրներ, քույրեր ջան։ Աստված բոլորիս այդ հնարավորությունը տվել է, անկախ մեր վիճակներից, խնդիրներից, դժվարություններից։ Տերը այսօր այդ հնարավորությունն է տվել նորոգելու մեզի եւ մեզի հավատքում աճեցնելու, հաստատելու, ամրացնելու եւ այն նպատակը, որ Աստված աշխարհքի ստեղծվելուց առաջ ուներ մեր հանդեպ, այդ ծրագիրը իրականացնելու։ Թող իր սուրբ անունը փառավորվի։ Սրտումս կա միասին կիսվելու մի մտքի վրա, եւ այդ առիթը ուզում էի Սուրբ Գրքից կարդալու Տիրոջ խոսքից բոլորիս իհարկե հիշելու համար, որտեղ ես համոզված եմ, որ եղբայրները խոսում են, Տերը իրանց սրտում դնում է ավելի Տիրոջ մասին խոսելու, ասելու մեր շինության համար, բայց բոլորիս հիշելու համար Առակաց գրքից պետք է կարդամ 16-րդ գլուխ 20 համարից։ Առակաց 16:20-ը հետևյալը ասում գրքի հեղինակը. խոսքի մասին խելոք վարվողը բարիք կգտնէ, եւ նա, որ Տիրոջն է ապավենում, երանի նրան։ Եղբայրներ, քույրեր ջան, հեղինակը հետևյալն ասում, որ խոսքի մասին խելոք վարվողը բարիք կգտնի։ Մենք լսում ենք Տիրոջ խոսքը, բայց հարցը սրանումն է, այդ լսածի հանդեպ իմ վերաբերմունքը։ Եղբայրը վերստին ծննդյան մասին խոսաց, Սոս եղբայրը, որ այո, մեր մեջը ոնց վերստին ծնունդ կատարվավ։ Երբ որ ինչ-որ կերպերով մենք խոսք լսացինք, չէ՞, Աստծո խոսք լսացինք։ Եվ այդ խոսքի հանդեպ մենք ինչ եղանք։ Ուշադիր եղանք, լրջություն ունեցանք։ Այդ խոսքը տեղափոխվավ մեր ներսում։ Եվ երբ որ տեղափոխվավ, մենք տեղյակ չեղանք, թե դա ոնց կատարվավ, որտեւ այդ խոսքի ընդունելությունն է, ինքն է այդ գործը կատարում մեր մեջը։ Եվ դրա համար հեղինակը Սաղմոսի ասում, խոսքը երբ որ լսում է մարդը եւ խելոք է վարվում, խելոք վարվելը սրանումն է կայանում, երբ որ մարդը այդ խոսքը ընդունում է, եղբայրներ, քույրեր ջան, եւ իր մեջ վերստին ծնունդ կատարվելով, դրանով չի սահմանափակվում։ Հավատքում հաստատվելու համար անընդհատ այդ խոսքի հանդեպ խելոք է ինքը վարվում։ Այ Հին Կտակարանում մենք ունենք օրինակներ գրված, որ մեր համար օրինակ է։ Տեսեք, Աստված Իսրայել ժողովրդին եգիպտացիների երկրից դուրս էր անել, Եւ նպատակը ի՞նչն էր։ Ապրեցնելն էր, փրկելն էր։ Բայց մենք տեսնում ենք ինչքան դժվարություն էր կատարվում Իսրայել ժողովրդի մեջ, երբ որ ինչ-որ իրավիճակ կար, երբ որ ինչ-որ դժվարություն էր առաջանում, եւ իրանց մեջ ինչ էր կատարվում։ Անմիջապես տրտունջներ, բողոքներ, եւ տրտունջը, բողոքը ի՞նչն էր, որ դուք մեզի, Տեր, մեզի հանել ես անապատում մեռցնելու համար, բայց միթե Աստված հանել էր մեռցնելու համար։ Իհարկե ոչ։ Եթե Աստված այդ նպատակը ունենար, այդտենց էլ իրանք Եգիպտոսում տանջվելով մեռնելու էին, իհարկե ֆիզիկական մահի մասին էր։ Հիմա Աստծո խոսքը մեզի ասում է, որ մենք մեռած էինք հոգեւորապես, եւ Աստված այցելություն արեց, մեզի կենդանացրեց, որ ինչ լինենք, որ մենք հավիտյան իր հետ լինենք։ Բայց երբ որ մենք, երբ որ լսած բաներին այդպես ուշադիր չենք լինում, ինչպես խելոք չենք վարվում, երբ որ իրավիճակ նաև մեր անձնական կյանքում է կատարվում, դժվարությունը կամ տարբեր տեսակի ընտանեկան դժվարությունը, անձնականը, հիվանդությունը, տարբեր վիճակներ, անմիջապես մեզ էլ այդ մտքերը գալու։ Բա ոնց Աստված ողորմած է եւ այլն։ Իսկ երբ որ մենք խոսքը, այո, մեր սրտերում ունենք, այո, ասում ենք, որ Աստված ողորմած է, որ Աստված գթած է, որ Աստված փառավոր է, եւ ինքը ինձի խավարից իր լույսին է կանչել, մահվանից կյանքի է կանչել, անկախ այն բանից, թե հիմա ինչ է կատարվում, որ այդ կատարվելու մեջ էլ Աստված նպատակ ունի աճեցնելու։ Եւ նաեւ մեր հաւատքի աճելու համար Սուրբ Գիրքը հիշատակում է, որպեսզի մեր հաւատքը աճի, գրված է, ես նորություն չեմ ասում, հաւատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից է, որ այո, այդ խոսքը լսելով ես իմ ներսում ընդունում եմ եւ նա միշտ բարություն եմ ես ստանում։ Եւ աճելով ինչ եմ լինում, ինչպիսի կյանք է կատարում։ Եւ նա որ Տիրոջն է ապավինում, երանի է նրան։ Եւ իմ ապավինությունը, իմ էությունը արդեն Տիրոջն է, ինչպես եղբայր հիշատակեց, արդեն Տերն է իմ մեջ ապրում։ Որովհետեւ ես իմ մարգարեն էլ հիշատակում է, որ ինչպես անձրևը, ձյունը, երբ որ գալիս է եւ երկիրը, հողը արգասավոր է դարձնում, այնպես էլ իմ բերանից ելած խոսքը պարապ ետ չի դառնա ինձի, մինչեւ իր համապատասխան գործը չկատարի։ Ում համար, ովքեր, այո, խելոք վարվելով ոչ թե իրանց մտքի մեջ են ունենում, այլ այդ խոսքը տեղափոխվում է իրանց սրտերի մեջ։ Եւ այդ խոսքը իր գործը կատարելով, նոր ծնված լինելով, ոչ թե մենք միշտ մնում ենք մանուկ, այլ աճում ենք։ Չէ, ասենք, նաև եղբայրը այդ օրինակն էր։ Մենք ծնողներ ենք շատերս։ Մեր երեխան ծնվում է, երբ որ 2 տարեկան է, 3 է, բառերը կիսատ է ասում։ Այդ ժամանակ մեր համար տրտմություն չի։ Մենք ուրախանում ենք, որ նոր է սկսել բառեր ասել։ Բայց երբ որ 10 տարեկան է, 15 տարեկան է, բառերը կիսատ է ասում, մեր համար անհանգստություն է։ Մենք շատերս վերստին ծնվել ենք, այո, Աստծո խոսքով, բայց աճեցնել է, աճել է պետք։ Եւ այդ աճելու համար խոսքի հանդեպ խելոք վարվել է պետք, որ մեր նոր բնությունը աճի, մեր բնությունը գնալով զարգանա։ Եւ ես երկու օրինակ ուզում էի Սուրբ Գրքից բերել, եղբայրներ, քույրեր, որ երբ որ մարդը Տիրոջ խոսքի հանդեպ խելոք է վարվում, իրոքից ինքը բարությունը ժառանգում է, Աստծո մտերմությունը իրակի կյանքի մեջ բարձրանում է, աճում է եւ նաեւ Աստծո փառքը արտահայտվում է։ Եւ այդ առիթով ուզում էի Դանիելի մարգարեությունից կարդալ, ես ամբողջ պատմությունը չեմ ասի ժամանակի առումով, բայց փոքր կարճարոտ այդ բարիքը ընդունելու օրհնությունն եմ ուզում, որ մենք տեսնենք այստեղ Դանիելի մարգարեության 3-րդ գլուխ 16 համարից պետք է կարդամ։ Եւ Սեդրաքը, Միսակը, Աբեդնագովը պատասխանեցին եւ ասեցին թագաւորին. Մենք պետք չունենք այս բաների մասին քեզ պատասխան տալու, ով Նաբուքոդոնոսոր։ Ահա մեր Աստվածը, որին մենք պաշտում ենք, կարող է մեզ ազատել կրակով բորբոքված հնոցից, եւ քո ձեռքից էլ, ով թագաւոր, նա մեզ կազատի։ Եւ եթե ոչ, թող քեզ հայտնի լինի, ով թագաւոր, որ քո Աստծուն մենք չենք պաշտում եւ քո կանգնած արձանին երկրպագություն չենք անում։ Տեսեք, եղբայրներ, քույրեր, պատմությունից շատերը տեղյակ են, որ թագավորը արձան էր կառուցել եւ ամենքը պետք է պաշտեին, ով որ չպաշտեր, կնակի մեջ չպետք է ընկներ։ Բայց կային մարդիկ, որոնք Աստծուն դարձած էին, ճաշակում էին եւ իրանք սովորած էին, բացի երկնքի Աստծուց, որով ինձ մեկին պաշտամունք արժանի չի։ Եւ թագավորի հրամանը իրանց չվախեցրեց։ Պատճառը ի՞նչն էր, եղբայրներ, քույրեր, որտեւ այդ խոսքի հանդեպ իրանք խելոք էին վարվել իրանց առօրյա կյանքում։ Եւ այդ դժվարության պարագայի մեջ իրանք արտահայտվեցան։ Եւ այդ խոսքը այդ բարություն շնորհեց իրանց։ Բարությունը ո՞րն է։ Նախ հրաշք կատարվավ, մարդիկ ապաշխարան։ Թագավորը տեսավ, հրաման արձակեց, որ իրոքից իրանց պաշտած Աստվածն է, միակ ճշմարիտ Աստվածը։ Եւ Տերը իրանցը պահեց աներևակայելի վիճակի մեջ, մարդկային ուղեղից վեր վիճակի մեջ։ Դա մարդի համար, մարդի մտքերին անհարազատ բաներ է։ Տարիներ առաջ ինչ որ առիթով, երբ որ Ռուսաստանում էինք, այդպես առիթ եղավ մի անձնավորության, ազգությամբ ինքը ռուս էր, Տիրոջ խոսքը խոսեցինք, վկայեցինք, եւ ինչքան մեր մոտ իհարկե զարմանալի եղավ, որ թե մի քանի եղբայրներով էինք, մի կարճ ժամանակում ինա մոտ վերստին ծնունդ կատարվավ։ Եւ գիտեք ոնց, երբ որ Տիրոջ խոսքը կարդացել էր եւ խելոք էր վարվել, եւ այդ խոսքը իր մեջ կատարել էր վերստին ծնունդ։ Եւ մի անգամ, երբ որ եկավ մեզի հետեւյալի մասին ասեց, ասում է, ավետարանում գրված է, որ քիչ հացով, քիչ ձկով այդքան ժողովուրդ կշտացան։ Դա պետք չի քննարկել, դրան ընդամենը հավատալ եւ ընդունել է պետք։ Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր ջան, այո, եղբայրները ընդունեցին, որ Աստված կարող անի այդ բաները։ 103 Սաղմոսը շատ հետաքրքիր է, շատ օրհնյալ Սաղմոս է։ Ասում է, օրհնի Տերը, ով իմ անձը, եւ մի մոռանար անոր բոլոր բարիքները։ Ինչի համար, որտեղ մենք մարդիկս մոռացկոտ բնավորություններ ունենք։ Աստված շատ հրաշք կարող անի, անելանելի վիճակից դուրս անի, բայց էլի մի հատ վիճակ առաջանա եւ մեր թշնամին մտքեր բերի։ Բայց երբ որ մենք, ասենք, խելոք ենք վարում, այո, այդ մտքերը մեզի չեն կարող խեղճացնել։ Եղբայրներ, քույրեր ջան, մենք երանելի անձնավորություններ ենք, եւ երբ որ մարդը խելոք չի վարվում, տեսեք ինչ է կատարվում, մի տեղ էլ, ասենք, այդ մասին ուզում էի հիշեինք, խելոք չվարվելու դեպքում մարդը, այո, դժվարություն է ունենում, եւ ո՞րն է այդ խելոք չվարվելը։ Եւ ես ուզում էի կարդալ Առաջի Թագավորաց գրքից, պետք է կարդամ 13 գլխի 13 համարից։ Առաջին Թագավորաց 13-ի 13։ Եւ Սամուէլը ասեց Սավուղին. «Դու հիմարություն արիր, չպահեցիր քո Տեր Աստծո պատվիրանքները, որ նա քեզ պատվիրել էր, որովհետեւ հիմա Տերը պատվիրել էր, որովհետեւ հիմա Տերը քո թագավորությունը Իսրայելի վրա մինչեւ հավիտյան կհաստատեր։ Բայց հիմա քո թագաւորութիւնը հաստատ չի լինելու։ Տէրը իր համար իր սրտի համեմատ մի մարդ է ուզում, որ իշխան նշանակէ տէր իր ժողովրդի վրայ, որտեւ դու չպահեցիր, ինչ որ Տէրը քեզ պատուիրել էր։ Սա այն բանն էր, երբ որ Սավուղը զոհաբերություն արեց, որ իրան տրված չէր, թեպետ ինքը թագավոր մարդ էր, բայց իրան տրված չէր։ Եվ ինքը Տիրոջ խոսքին ուշադրություն չդարձրեց, խելոք չվարվեցաւ եւ որպես հետեւանք այն օրհնությունը, որ Աստված իր համար պատրաստել էր, ինքը դա չկարողացավ ժառանգել։ Հովհաննու ավետարանի առաջի գլխի 12 համարը ասում է. «Եւ որոնք որ ընդունեցին, Աստված անոնց իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու»։ Մենք ուրախանում ենք, փառք Տիրոջը։ Եղբայրներից մեկը ասում է, երբ որ ապաշխարեցա, քրոջս որդին մի օր մեր տուն եկավ, ասեց. «Այ քեռի ջան, էդ ուր գնացիր։ Գոնե այդ մի հատ դեպուտատ լնեիր կամ ասենք դերեկտոր»։ Իհարկե ես չեմ ասում այդ բաները ըլնել չլնելու մասին։ Եղբայրը գիտեք ինչ էր ասել։ Ասել էր. «Տղա ջան, իմ պաշտոնը մի ցածրացրա»։ Այո, եղբայրներ, քույրեր ջան, մեր պաշտոնը շատ բարձր պաշտոն է, որտեւ մենք թագավորների թագավորի որդիներն ենք դարձել, իր անունը փառավորվի։ Եւ սա մեծ ուրախություն է։ Մեր ժամանակավոր դժվարությունը գալիք փառքի դեմ անբաղդատելի է։ Այն փառքը, այն կյանքը, որ Աստված պատրաստել է իրան հավատացողների համար, այս երկրավոր դժվարությունները բաղդատելի չեն, եղբայրներ, քույրեր ջան։ Ուստի թող Տերը օրհնի, մենք այո, ցնծանք եւ ուրախանանք։ Սոս եղբայրը կարդաց առաջին Կորինթացիների թղթի 12-րդ խոսքը, 13 խոսքը, բայց 12 խոսքը հետեւյալի մասին ասում. Աստված մեզի ոչ թե միայն կանչել է, այլ սուրբերի վիճակում արժանացրել է։ Մեզի արժանացրել է, որ մենք սուրբերի վիճակում լինենք։ Թող Տերը փառավորվի, մեծարվի, մենք ամրանանք, եղբայրներ, քույրեր ջան, եւ այո, խոսքը լսալով, ավելի խելոք վարվելով, որ մենք բարիք ունենանք եւ այստեղ, եւ հավիտյան մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ թագավորենք։ Ամեն։ Փառք Տիրոջը։